Երկարվեստում նրան ճանաչում են շատ-շատերը, իսկ թե ինչպիսին է ազգագրական երգիչ Ռուբեն Սասունցին խոհանոցում, փորձել է պարզել քաղցած սպասում են հաղորդման թիմը։ Ամինը որ բարձրացավ բեմ, պետք է ինձ հայտարարել, որ պիսի գայ դալիճ, ասեց եկեք ծափարենք Ռուբեն Սասունցի ու այդպես էլ մնաց Ռուբեն բեմական անունը մնաց Ռուբեն Սասունցի։ Բեմում ջերմությունը ամեն տեղ էլ կա, քանի որ դու ներկայացում ես այն երգը, որը դա մեր ազգինն է, մեր հայրենին է, դա իմ սեփականությունը չի։ Խոհանոցում 30 րոպե ինքը կեփի, ու արդեն աչքին կնայեք։ Շատ լավ։ Ուղղակի գլուխները տակը մնացին, հա՞։ Երկարվեստում գնա դեպի մայր Հայաստան, Հայո ծաղունակ բարևտար։ Քաղցած սպասում են, դիտեք ուրբաթ 20:30-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ասկալ ու այդ ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Լյուբիմի Լեպո։ Лиа группа из Слобода Апранканишов. Мужику нужен настоящий ужин. Маранник ընկերությունը. Реал хатик, хамիգախտնիկ. Маранник. Рокфор супермаркетների ցանցը.